հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ, անկեղծ ասած, իմ խոսքը ուզում եմ սկսել երեկ հնչած մի տխրահռչակ հայտարարությունից, որը վերաբերում էր մասնավորապես այն գյումրեցիներին, իբրև թե այն գյումրեցիներին, ովքեր Արցախը համարել են այնպիսի տարածք, որտեղ իրենց համար ծառայել եղել է խնդրահարույց և դրա համար գումարներ են վճարել Արցախում չծառայելու համար։ Հիմա տեսեք, այն, որ ՔՊԱ-ական թեկնածուն, Գյումրի ընտրություններում հանդես եկող դասական փաշինյանական էր, նրա գաղափարին, նկարագրին, քաղաքական վարքագծին հատուկ, դա կարծում եմ որևէ մեկի համար նորություն չէր։ Բայց ես ուզում եմ, որ շատ հստակ մենք արձանագրենք, որ Արցախը և Արցախում պաշտպանության բանակում ծառայությունը շատ շատերիս համար եղել է մշտապես հպարտություն, և շատ շատերս մեր ծառայությունը Արցախի պաշտպանության բանակում տարել ենք պատվով, և այսօր էլ այդ ամենը, այդ հիշողությունները դաջված են մեր բոլորի սրտում։ Ես ինքս առաջին իմ մուտքը Արցախի պաշտպանության բանակում ունեցել եմ 2006 թվականին, երբ որ ծառայության եմ նախանցել Հայկազովում տեղակայված ուսումնական զորամասում, այնուհետև 1.5 տարի իմ ծառայությունը տարել եմ Մադաղիսի և Թալիշի հատվածում, և այդ երկու տարիները, ինչպես իմ, այնպես էլ մեր շատ-շատ ընկերների, հայրենակիցների համար եղել է մեր կյանքի, մեր կենսագրության լավագույն ժամանակները, ոչ միայն նրա համար, որ մենք մեր ծառայությունը մեր հայրենիքին կամ մեր հայրենիքի արցախյան հատվածում համարել ենք հպարտություն, այլ այն, որ մենք հնարավորություն ենք ունեցել մեր ծառայությունը ունենալ հատկապես Արցախում։ Ես նաև ուզում եմ նշել, որ ինքս ճանաչում եմ շատ-շատ գյումրեցիների պարտադիր ժամկետային ծառայողի կարգավիճակով, պայմանագրայինի կարգավիճակով, սպաների կարգավիճակով, որոնք այսօր էլ, նրանցից շատերը այսօր էլ ծառայում են զինված ուժերում և մշտապես հպարտացել են իրենց կենսագրական այն հատվածով, որոնք իրենք իրենց ծառայությունը կրել են Արցախի պաշտպանության բանակում։ Ես կարծում եմ, որ երեկ տեղի ունեցած Գյումրու թեկնածուների այդ բանավեճում, ըստ էության, ՔՊ ներկայացնող թեկնածուն գնաց քաղաքական ինքնասպանության ճանապարհով, մյուս կողմից նաև պատասխանատվություն ստանձնեց այս իշխանությունների այն բոլոր մեղսակցության համար, հայրենիքի հանձնումից մինչև Հայաստանի անվտանգությունը ըստ էության թշնամիներին վաճառելու այդ հարցից, և դրանով իսկ ինքն իր ճանապարհը փակեց հետագայում քաղաքական գործընթացների համար։ Սա մեկ։ Երկրորդը, չենք կարող մենք որևէ ձևով շրջանցել և չանդրադառնալ այն բոլոր այլանդակություններին, որոնք տեղ ունեցան հատկապես երեկ Գյումրիում։ Իհարկե, տարբեր պրոցեսներ, տարբեր թեկնածուների նկատմամբ ճնշումների, հետապնդումների բավականին ծանր նաև քարոզչության միջոցով մենք տեսել ենք այս վերջին երկու ամիսների ընթացքում, սակայն այն, ինչ որ տեղի ունեցավ երեկ Գյումրիում, ըստ էության իր անոնսը ստացել էր դեռևս չորեքշաբթի օրը խորհրդարանում կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ, երբ քաղաքական իշխող մեծամասնության ղեկավարը խորհրդարանի ամբիոնից ըստ էության հանձնարարություն իջեցրեց իրավական, իրավապահ համակարգին գործելու իր պատկերացումների շրջանակներում, իսկ դա դրա հիմքում ոչ թե օրենքն է, ոչ թե սահմանադրությունն է, այլ իշխող ուժի առաջնահերթությունները, որոնք արտահայտվում են ձերբակալությունների, ճնշումների, քարոզչական բավականին անթույլատրելի միջոցների կիրառման միջոցով։ Եվ երեկ մեր ընկեր, գործընկեր, նաև Մարտուն Գրիգորյանի ընտանիքի նկատմամբ իրականացվածը և մեծ առումով Մարտուն Գրիգորյանին նկատմամբ առհասարակ այս օրերին իրականացող այս ողջ պրոցեսը իմ նկարագրած իրադարձությունների շրջանակներում է։ Ցանկացած հատված, ցանկացած դետալային առումով վերցրած, ըստ էության ցույց է տալիս, որ իշխանությունը իր համար նպատակ է դրել ամեն գնով վերցնելու Գյումրիում իշխանությունը եւ այդ ճանապարհին որևէ բանի առաջ չի կանգնելու։ Ես չեմ կարող նաև չհիշատակել նաև երեկ տեղի ունեցած մեկ այլ միջադեպ, նաև մեկ այլ թեկնածու Կարեն Սիմոնյանի եւ նրա շտաբի նկատմամբ, օրեր առաջ Ռուբեն Մխիթարյանի նկատմամբ քննչական տարբեր տարօրինակ զանգերի միջոցով եւ այլն, այնպես որ իշխանությունը Գյումրիում գործում է ճիշտ այնպես, ինչպես իր քաղաքական նկարագիրն ու հետագիծն է, եւ ամեն ինչ անելու է բոլոր, այդ թվում անթույլատրելի միջոցներով Գյումրիում ունենալ իշխանություն։ Շնորհակալություն։